Ուրը ճիշտ կարելի ասել, թե ինչ անվտանգային հարց չկա, որտեղ չի եղել մի բնակավայր, որտեղ այդ հարցերը չի բարձրացել էին, և սա նշանակում է, որ այդ զգացողությունը կա երկնքում, և մենք սա պետք կոտրենք, սա պետք կոտրենք, ինչ չեմ ուզում մանրամասների մեջ, որտեղ հանդիպումների ժամանակ ամեն ինչ ասել ունենք հստակ պատկերացում, թե ինչպես եւ այս ընթացքում նաեւ մերոս գեներալներից հնարքում էր ունեցել ինչքան մատատերներ, որոնք շնորհակալություն են ստեղծել։ Պարոն Քոչարյան, ինչու է անընդհատ խոսվում մեղրին հանձնելու մասին, ինչու ձեր պնդումները համոզիչ չեն ձեր հակառակորդներին։ Բարձր գոռալով չի, մի հատ խնդրեմ, պարոն Քոչարյան, ես հարցը տալիս մասին տարբեր գնահատականներ իշխող իշխանության կողմից, այնպիսի գնահատականներ, որոնք հարիր չեն ըստ էության ոչ միայն որպես վարչապետի հրդեհ հարցը, այլ նաև որպես երկրի ղեկավար, որի այս պահին էլ ամեն դեպքում դեռ շարունակում է բանակի ղեկավարը լինել։ Ինչպես է գնահատում այդ գնահատականները եւ ինչպես է ընդհանրապես այս պահին բանակի ունակությունները գնահատում։ Երևի միայն բանակը չի, դուք ավելի լայն հարց դուեցեք։ Հիմա եւս մեկական ձևակերպ եք ընտրել։ Ինչպես է գնահատում գնահատականները, ինչպես է գնահատում այն հայտարարությունները Փաշինյանի, որ նշում է, թե բանակում զինվորները կոնֆետների հետևից էին ընկնում, ճանկռում, եւ այս պահին նաեւ ինչպես եք գնահատում։ Ես կառաջարկեի հենց ոթի վերհիշել իր հայտարարությունը, ամբրանը, թե ինչպիսի բանակն ենք ունենք, ամենից մատոնակ եւ այլեւար, հիշում եք այդ հայտարարությունը, բայց պետք է հիշեցնեք։ Եվ ընդհանրապես այն ոճը, որը ընդգրվել է իշխանական մի կողմից, իմ համար անհասկանալի է։ Վերջապես ընտրությունները դա հաշվետվություն է իշխանությանը, ժողովրդի առջև, թե ինչ է արել այս ժամանակակից։ Ես հաշվետվություն չլսեցի ոչ մի հանդիպման ժամանակ, բայց ընտրությունների էությունը հենց դրա մեջ է, որ դու գաս ասես, ես ընդունել եմ երկիրը, այս վիճակում հիմա գնում եմ ընտրություններ, երկիրը այս վիճակում է, թվերով, համատություններով, ուղղակի սա չկա։ Եվ ես ենթադրում եմ, որ մարդիկ պետք է առաջերթին ժողովրդին ասեն ներողություն, որ չի հաջողվել ինչ-որ բանի հասնել, բայց մենք այնուամենայնիվ կփորձենք, եւ նույնիսկ դա չեմ ասել։ Եվ որդեգրել եմ մի ոչ, վարքաբեկել բոլորին, ոնց որ եթե դու ինքդ կեղտի մեջ ես, փորձել ուրիշներին պատախել այդ կեղտի մեջ, որ գոնե քեզանի չատավորի սենց լավ մաքուր չի լինի։ Սա ուղղակի ֆունկցիաները մի լավ բառ կա, ուշերմն է, ուշերմնի մարդկանց չգիտեմ այլ բառը չի։ Չէ, մի քիչ ուրիշ է, մի քիչ ուրիշ է իմաստը, թե չէ ասե այդ ուշերմնի մարդու հոգեբանությունը։ Այդ վիճակում ինձ վայրենք սա է։ Պարոն Քոչարյան, ինչու է խոսվում մեղրին հանձնելու մասին անդադ խոսակցություններ են պտտվում, դուք էթիկայի մասին, էթիկայի մասին լսած կա, թե չէ։ Ես լսել եմ, լրագրող եմ ձեզ, հարց եմ ուղղում, ընտրում եմ պատասխանել իմ հարցին։ Հիմա երրորդ հարցը։ Առավոտ օրաթել, պարոն Քոչարյան, երեք դուք խոսեցիք ամսի 20-ից հետո քաղաքական գնահատականներ հիշեցնելու մասին նախկին իշխանությունների գործնեությանը։ Ձեր գնահատականը նախ կխնդրեի հստակեցնել, ինչպիսին է լինելու, և արդյոք նաև Սերժ Սարգսյանի իշխանությանն է վերաբերվելու։ Խոսքը ոչ միայն պետք է գնա քաղաքական գնահատականի մասին, որովհետև քաղաքական գնահատականը ինչ-որ չափով սուբյեկտիվ է։ Երբ ասում ես քաղաքական գնահատական, դա նշանակում է տվյալ իշխանության կողմից քաղաքական գնահատական տալիս ինչ-որ այս կամ այն ժամանակ։ Եթե տանք, ես կարծում եմ պետք է տալ, պետք է տալ շատ օբյեկտիվ փորձել անել բոլոր ժամանակաշրջանների վերաբերյալ։ Այո, նաև իմ կառավարման ժամանակաշրջանը։ Բայց մեկ է, քաղաքական գնահատականը մնում է քաղաքական, իսկ իսկական գնահատականը երևի ժողովուրդ է տալիս, և այդ գնահատականը լինելու է այս ընտրությունների ժամանակ։ Այս ընտրությունները լինելու է քաղաքական գնահատական, այս ժամանակ։
Can we have a sit down interview with you? We'd really like to talk to you. We've come all the way from the States to cover this election. I have a secretary. You can just talk to me, set up this kind of meeting. Okay. Is that okay? Yeah.